Հաղորդման գործընկեր Արքայաձոր ռեստորան։ Սիրով բոլորին հրավիրում ենք նոր Արքայաձոր ռեստորանային համալիրի փակ սրահ, վայելելու ամենօրյա շոու ծրագրերը և համեղ խոհանոց։ Բարև ձեզ, պարոն Խաչատրյան։ Բարև ձեզ, Անահիտ։ Շնորհակալ եմ, որ մեզ հյուր եկաք։ Ես եմ շատ շնորհակալ հրավերի համար։ Ինչպե՞ս եք։ Լավ, դուք։ Շատ լավ, շատ սիրով կկիսվեմ ձեր հետ իմ անցած ճանապարհով և շատ ուրախ եմ, որ ձեր հյուրն եմ այսօր։ Շնորհակալ եմ։ Աշխատանքային օրը վաղ է սկսվում։ Աշխատանքային օրը սկսվում է ինձ մոտ, ընդհանրապես օրը սկսվում է առավոտյան 6:30-ից արթնանում եմ, ակտիվ զբաղվում եմ սպորտով և այնուհետև աշխատանքի, և դա ինձ համար կարծես թե սովորույթ է դարձել։ Աշխատանքային նման ծանրաբեռնվածությամբ ապրելը վաղուց է սկսվել։ Այո, շատ վաղուց է սկսել, գրեթե 15 տարի է և անընդհատ կարողանում եմ նոր էներգիաներ ձեռք բերել, որպեսզի շարունակական լինի աշխատանքը և ամեն անգամ նոր ծանրաբեռնվածություն է ավելանում և ճիշտ էներգիայի բաշխումը թույլ է տալիս նոր ծանրաբեռնվածությունները հաղթահարել։ Աշխատանքային ճանապարհը հաջողություններով պիտի լցված լիներ, այլ տարբերակ չկար։ Այլ տարբերակ չկար, որովհետև դրա համար գոյություն ունեն որոշակի գործոններ, որ պետք է պահպանել։ Դրանք են անընդհատ աշխատանքը, մեծ համառությունը և չհուսահատվելը երբեք, պատրաստ լինել ցանկացած տեսակի դժվարությունների և բնականաբար որոշակի դժվարությունները փորձել են կոտրեն, բայց հաղթահարվել է մինչ այս պահը։ Հաջողության ճանապարհին հետադարձ հայացք գցելով կկիսվեք այսօր մեզ հետ։ Շատ սիրով։ Շնորհակալ եմ, համեցեք։ Շնորհակալություն։ Եթե ինչ որ նպատակի հիմքում շատ մեծ սեր է ու շատ մեծ ցանկություն, ողջ տիեզերքն է նպաստում, որպեսզի այդ նպատակը իրականություն դառնա։ Այսօրվա մեր հյուրը վառ օրինակն է այս ասվածի։ Safe Invest ընկերության տնօրեն Սերգեյ Խաչատրյանի հետ ենք խոսելու անցած ճանապարհի, հաջողության ճանապարհի մասին։ Շնորհակալ եմ մեզ ժամանակ հատկացնելու համար։ Հաջողության ճանապարհը հեշտ տրվեց։ Ողջույն, Անահիտ ջան, ես եմ շնորհակալ հրավերի համար։ Հաջողության ճանապարհը նախ, որպես այդպեսին հաջողություն գրանցել, թե չգրանցել, դա չեմ կարծում, որ այսօր այն ինչ կա, որ կարելի է ձևակերպել որպես այդպեսին հաջողություն, որովհետև ինքս տեսակով անընդհատ նոր նշաձողեր եմ սահմանում և պարզապես կատարում եմ աշխատանքս, իսկ այսօրվա աշխատանքի արդյունքը բնականաբար հեշտ չի տրվել և դա երկար տարիների մեծ քրտնաջան աշխատանքի արդյունք է։ Բնականաբար այդ ճանապարհը ունի իր դժվարությունները, իր խոչընդոտները, և ըստ ինձ, եթե կարողանում ես ճանապարհը հաղթահարել, պատվով հաղթահարել, և շատ կարևոր է, որ այդ ճանապարհի ընթացքում ցավ չպատճառես մարդկանց և վնասներ չհասցնես, կարողանաս արժանապատիվ քո ճանապարհն անցնել։ Դա ամենակարևորն է ըստ ինձ։ Ասում են, խոչընդոտները, եթե մեզ չեն կոտրում, ավելի են ուժեղացնում։ Վստահ եմ, որ նման պահեր անցած ճանապարհին ունեցել եք նաև դուք։ Բազմաթիվ անգամ, այո, եթե խոչընդոտները մեզ, նրանք ուժեղացման համար են գալիս, ես կարծում եմ, մեր կյանք, եթե որևիցե դժվարություններ, խոչընդոտներ չլինեն մեր կյանքում և ամեն ինչ հարթ լինի, դա նման է տեղում մնալու և եթե առանց դրա, առանց դժվարությունների անհնար է առաջընթաց ունենալ կամ նույնիսկ գոյատևումը պահպանել, հա։ Ուստի պետք է մենք տեսնենք, ինչպիսի դժվարություններ կա, և այստեղ կարևոր գործոն է, որ ամեն անգամ դու կյանքում, թե աշխատանքի վայրում, թե ընդհանրապես կյանքում նոր դժվարությունների բախվես և նույնատիպ դժվարություններ չլինեն քո կյանքում, եթե նույնատիպ դժվարություններ լինում անընդհատ, դա դանդաղեցնում է գործընթացը։ Նորովի դժվարություններ պետք է հանդիպել կյանքում։ Նոր վերելքներ հաղթահարելու համար։ Բնականաբար, նոր նշաձողերը սահմանելու և դրանք հաղթահարելու համար ես կարծում եմ, որ պետք են դու ինքդ մարտահրավերներ նետես և կարողանաս ավելի մեծամասշտաբ դժվարություններ հաղթահարել։ Իսկ հաշվապահությունը ես գիտեմ, որ բավականին երիտասարդ, դեռահասային տարիքից սկսեց ձեզ հետաքրքրել։ Տեսեք, դեռևս դպրոցական տարիներից ես երկու մասնագիտություն էի թիրախավորել։ Դրանցից մեկը հաշվապահությունն էր և ծառայության ընթացքում ես ինքս մեծ ակտիվությամբ ուսումնասիրում էի հաշվապահական գրքեր և բնականաբար ծառայության ավարտից հետո ես ինքս ավարտեցի ուսումը և ընդունվեցի աշխատանքի, եւ մինչ այս պահը անընդհատ սովորելու գործընթացը շարունակում է։ Դուք ընդունվեցիք աշխատանքի այն ընկերությունում, որի տնօրենն եք հիմա, եւ աշխատանքային կարիերան սկսեցիք ամենացածր օղակից, որպես հաշվետար։ Շատ կարճ ժամանակ էր անհրաժեշտ, որպեսզի արագ անցնեիք այդ, բարձրանայիք սանդուղքներով։ Հաշվապահական մասնագիտության առումով առաջի աշխատատեղս եղել այն ընկերությունը, որտեղ որ հիմա աշխատում եմ, պարզապես նախկինում այլ անվանումով է եղել եւ ստացվեց այնպես, որ մեր նախկին հիմնադիրները նկատեցին իմ նվիրվածությունը աշխատանքի նկատմամբ, իրենց գրասենյակի նկատմամբ եւ հնարավորություն տվեցին, որի համար շատ շնորհակալ եւ երախտապարտ եմ, եւ ես կարծում եմ կարողացա այդ հնարավորությունը օգտագործել, հնարավորինս երբևիցե չունենալով կյանքում կառավարման ունակություններ, փորձ, նույնիսկ բիզնես գրքեր չկարդալով եւ կառավարման գիտելիքներ, համարժեք գիտելիքներ չունենալով, մեծ դժվարություններով փորձեցի երկար տարիներ ընկերության բնականոն կյանքը ապահովել եւ կարծես թե ստացվել է։ 15 տարի է։ 15 տարի, այո, 15 տարի եւ եթե ես հետահայացք եմ նայում, որ 15 տարվանից 7-8 տարին կարծես թե ավելի հեշտ իրավիճակ է, իսկ այս վերջի 7-8 տարիները մեծ դժվարություններ է, որովհետեւ մենք ավելի մեծամասշտաբ աշխատանքներ ենք այս պահին կատարում եւ թիմի անձնակազմն ընդհանրապես փոխվել, մեծ անձնակազմ ենք ունենք այս պահին եւ ընդհանրապես այսօր հաշվապահությունը բավականին բարդ աշխատանք է դարձել, եթե համեմատենք նախկինում 10 տարվա հաշվապահական աշխատանքների հետ, բավականին էապես փոխվել է մեր ծառայությունների մատուցման որակը եւ այն ինչ որ առաջ անում էինք ավելի հեշտ է, քան այսօր։ Պարոն Խաչատրյան, ասացիք, հաշվապահությունը այսօր ավելի բարդացել է, քան այն շրջանում, երբ սկսեցիք աշխատել 15 տարի առաջ։ Բարդանալը ինձ թվում է, բարդանալը հարցի մյուս կողմն է։ Հաջորդ կողմը մենք ունենք մեկ այլ հարց, որ հաշվապահությունն այսօր ավելի արդիական է ու ավելի պահանջված է դարձել։ Այսպե՞ս է։ Այո, դուք իրավացի եք, այդպես է, հենց արդանալուն զուգընթաց ավելի պահանջված է դարձել հաշվապահությունը, մասնագիտությունը շատ անհրաժեշտ է ինչպես իրավաբանական անձանց, այնպես էլ ֆիզիկական անձանց։ Մենք գիտենք, որ արդեն Հայաստանում 2 տարի, գրեթե 2 տարի ներդրվել է համընդհանուր հայտարարագրումը, եւ այստեղ արդեն ֆիզիկական անձինք նույնպես անհրաժեշտություն ունեն դիմելու մասնագետների, նույնիսկ խորհրդատվության համար կամ հայտարարագրի ներկայացնելու համար, եւ դրանով պայմանավորված մեծ պահանջարկ ունի այսօր հաշվապահությունը, եւ դրան զուգահեռ պետք է ֆիքսենք, որ պահանջարկ ունի պրոֆեսիոնալ մասնագետների, որովհետեւ ի սկզբանե շատ դժվար է տարբերակել պրոֆեսիոնալ մասնագետի եւ այն անձանց, ովքեր որ սկսնակ են ոլորտի մեջ։ Այստեղ ունենք խնդիր, որը որ կարծես թե շատ բիզնեսներ կամ անհատներ վնասներ են կրում ի սկզբանե համագործակցելով այն անձանց հետ, ովքեր որ այդքան էլ մասնագետ չեն։ Այո, հաշվապահությունը ի վերջո բիզնեսի հիմնաքարերից մեկն է։ Իմ կարծիքով նախկինում ավելի շատ կարևորություն էին տալիս հաշվապահությանը, քան այսօր, բայց պետք է դիտարկել, թե ինչպիսի հաշվապահության մասին է խոսքը։ Իսկ քիչ առաջ նշեցի, որ կան հաշվապահներ, ովքեր որ այդքան էլ մասնագիտացված չեն։ Հենց այդ պատճառով, այդ պատճառներից եւս մեկն է դա, որ հաշվապահությունը այսօր կարծես թե այն արժեքը չունի, ինչ ուներ առաջ։ Չէ, հիմա արժեքն ավելի է բարձրացել։ Հիմա ցանկացած ֆիզիկական անձ հաշվապահական գիտելիքներ ինչ որ առումով նաև պարտավոր է իմանալ։ Տեսեք, պարտավոր է ունենալ, բայց գնահատումը հաշվապահները իրենք իրենց այդպես որպես գնահատված որ զգան իրենց կատարված աշխատանքի համար, հավատացնում եմ ձեզ, չերևացող աշխատանք է ինքը, շատ չերևացող աշխատանք է եւ շատ դժվար է գործընկերոջը կամ ֆիզիկական անձին փոխանցել, թե ինչ աշխատանք ես կատարում։ Տեսեք, ես կարող եմ մի օրինակ բերել, ենթադրենք ծանրամարտիկը մի քանի վայրկյանում բարձրացնում է, հա, ծանրաձողը եւ ստացվում է, դառնում է Եվրոպայի կամ աշխարհի մեդալակիր, բայց այնպես չէ, որ մի քանի վայրկյանում են դառնում մեդալակիր։ Այդ աշխատանքը ինքը կատարել է ժամանակին, քրտնաջան աշխատանք։ Ես համեմատություն տանելով հաշվապահության հետ, կասեմ, որ հաշվապահությունն էլ մեկ նախադասությունով պատասխանել հարցին, դա մեծ քրտնաջան աշխատանք է, որը որ չի նկատվում այդ աշխատանքը, թե ինչ աշխատանք ես կատարել ժամանակի, որը կարողանում ես շատ պրոֆեսիոնալ ձևով մատուցել եւ սպառիչ պատասխաններ տալ։ Արդյունքի ժամանակ է արդեն երևում, թե ինչ քրտնաջան ու ինչ չափ աշխատանք ես կատարել։ Այո, համաձայն։ Ցանկացած մասնագիտության գծով։ Միանշանակ, ցանկացած մասնագիտություն, ես այլ մասնագիտությունների մեջ այդքան խորացված չեմ, բայց վստահ եմ, որ ցանկացած մասնագիտություն ունի իր բարդությունները, դժվարությունները եւ կողքից նայելով հեշտ կարող է թվալ, պետք է աշխատել եւ մեջը լինել, հասկանալ, թե ինչպիսի դժվարություններ կա։ Պարզապես ամեն անձ պետք է զբաղվի այն մասնագիտությամբ, որը որ իրենն է, բայց ոչ թե միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում մենք գիտենք, որ այդպես չէ, շատ մարդիկ զբաղեցնում են այլ մարդկանց տեղը։ Իրենք իրենց աշխատատեղը չեն զբաղեցնում, եւ դրանով է պայմանավորված, որ շատերը բավական չափի առաջընթաց չեն ունենում։ Save Invest-ը հաշվապահական ծառայություններից զատ նաև այսօր շատ մեծ ծառայություններ է առաջարկում, խորհրդատվական ծառայություններ, այս շարքը կարելի է շարունակել։ Կարելի է շարունակել, Անահիտ ջան, տեսեք, այո, մենք մեր հիմքը հենց հաշվապահական ծառայություններն է, եւ այսօր էլ մեր հիմնական ծառայությունները հիմնված են հաշվապահական ծառայությունների մասով, բայց փորձում ենք օժանդակ ծառայությունները նույնպես աջակցել բիզնեսին, դա իրավաբանական ծառայություններն է, բիզնես պլանավորումն է, մոնիթորինգային աշխատանքներն են, եւ նույնիսկ բիզնեսը ունենալով առանձին իր ոլորտային խնդիրները, մեր ընկերության աշխատակազմը նաև դուրս գալով այդ ոլորտի առանձնահատկությունների վրա փորձում ենք այդ ծառայությունները մատուցել, եւ բացի այդ արդեն երկար ժամանակ է մենք իրականացնում ենք հանրօգուտ աշխատանքներ, սեմինարներ ենք վարում եւ ֆիզիկական անձանց համար, եւ իրավաբանական անձանց համար։ Սա արդեն 2 տարի է մենք լրացրել ենք մեր ծառայությունների շրջանակներին որպես հանրօգուտ աշխատանք։ Ֆիզիկական անձանց, հա, անհրաժեշտ են տարրական հաշվապահական գիտելիքներ։ Այսօր կարծես թե պարտադիր պահանջ է դարձել։ Այս առումով ընկերությունը որքանով է փորձում օգնել, օժանդակել մարդկանց, իրենց կողքը լինել։ Ֆիզիկական անձանց մասով, այո, շատ կարևոր է, որպեսզի ֆինանսական գրագիտությունը բարձրացնեն, սակայն անձիկ այլ մասնագիտությունով աշխատելով կամ այլ աշխատանքներ կատարելով, դրան զուգահեռաբար շատ դժվար կլինի, որպեսզի կարողանան ֆինանսական գրագիտությունը բարելավեն, բայց եթե դիտարկենք անհատական եկամուտների հայտարարագրումը, Հայաստանը առաջին երկիրը չէ, որ այդ գործընթացը դրել, եւ ինչ որ չափով, այո, ֆիզիկական անձինք պետք է պատկերացում կազմեն, որպեսզի կարողանան պլանավորումը ճիշտ կատարել իրենց եկամուտների, իսկ խորհրդատվության մասով մենք բավականաչափ աշխատանք ենք կատարում ինչպես Երևանում, այնպես էլ Երևանից դուրս, տարբեր բուհերում, եւ այդ գործընթացը մենք շատ ակտիվ իրականացնում ենք ամբողջ մեր կազմով, եւ նույնիսկ անվճար խորհրդատվություն ենք տալիս ցանկացած զանգերի կամ նամակագրություններին, մեր մասնագետները համբերատար բոլոր հարցերին պատասխան տալիս են։ Մասնագետների ընտրության հարցը։ Ես գիտեմ, որ բավականին մեծ թիմ եք ղեկավարում, մասնագետների ընտրության հարցում չունեցանք խնդիրներ։ Ունեցանք, եւ Հայաստանում այսօր ոչ միայն հաշվապահական ոլորտը, առնչվելով մնացած ոլորտների հետ, մենք ունենք մասնագետների մեծ խնդիր, մասնագետների մասին է խոսքը, ովքեր որ արդեն պատրաստի կադրեր են, եւ հաշվապահության պահանջարկը շատանալով էլ ավելի է խնդիրը խորացել։ Բնականաբար այդ խնդիրները կան ինչպես մեր ընկերությունում, այնպես էլ այլ ընկերություններում, հաշվապահական ընկերություններում, բայց մենք փորձում ենք այդ խնդիրը մենք լուծել մի քանի եղանակներով։ Մենք ունենք նաև մեր դասընթացների վարումը, որի միջոցով կարողանում ենք ներգրավել կադրեր, որոնք հետագայում մեզ մոտ աշխատում են, մնում են և շարունակում են այդ աշխատանքը, եւ տեսեք, մեր Safe Invest-ը 15 տարվա մեջ բազմաթիվ կադրեր է տվել, որոնք աշխատում են այսօր տարբեր հաշվապահական ընկերություններում, տարբեր ընկերություններում, պետական գրեթե բոլոր համակարգերում մեր ընկերության աշխատակիցները, ովքեր որ մենք ենք իրենց, կարելի ասել, զրոյից կադրեր ենք դարձրել։ Նաև մեր առաքելություններից մեկը դա է։ Կամա թե ակամա դարձել եք ուսումնական գործընթացի կրող։ Այո, եւ սիրով ենք այդ աշխատանքը կատարում։ Տեսեք, եղել են, այո, շատ կադրեր, ովքեր որ մասնագիտական դռները բացել ենք ամբողջությամբ եւ տիրապետել են, բայց բիզնես իրականացնելիս, նման գործունեություն իրականացնելիս պետք է հաշվի առնել, որ այո, նման գործընթացներ լինելու են, որ դու սովորացնես եւ այդ մարդը մի տեղ կարող ես մտածել, որ այդ գիտելիքները վաղ էր իրեն տրամադրելը եւ այդ գիտելիքների հետ նա չի կարողանում ճիշտ օգտագործել եւ նույնիսկ իրեն է վնաս պատճառում։ Այստեղ ունեցել ենք խնդիրներ, եւ գիտելիքները, մասնագիտական փորձը փոխանցելուց պետք է դիտարկենք, թե ում ենք այդ փոխանցում, որովհետեւ գիտելիքը իմ կարծիքով զենք է, եւ այդ զենքը պետք է փոխանցես ճիշտ մարդկանց, որպեսզի հետագայում վնաս չտա իրենց եւ այլ մարդկանց։ Ես գիտեմ, որ նաև Հայաստանից դուրս եք ծառայություններ մատուցում, ժամանակի պահանջարկը, թելադրանքը դարձավ դա։ Այո, վերջին տարիներին էլ ավելի ակտիվ տեմպով կարծես թե դա արդիական է դարձել եւ ԵԱՏՄ երկրներում, եւ ԵԱՏՄ երկրներից դուրս, բայց չեմ ասի, որ մեր ծառայությունները հավասարաչափ բաշխված են Հայաստանից դուրս եւ Հայաստանում, հիմնական շեշտը Հայաստանի վրա է, բայց Հայաստանի դուրս նույնպես մենք թիրախավորում ունենք եւ ցանկանում ենք այդտեղ նաեւ զարգացում ունենալ, որովհետեւ դա եւ աշխատողների համար է նոր մոտիվացիա, եւ ընկերությունը որպես այդպիսին ավելի ճկուն է դառնում։ Այ հաջողության հասնելու, հաջողություն գրանցելու համար ամենակարևոր պայմանը ո՞րն է։ Բախտի գործոնը, աշխատասիրությունը։ Ինձ թվում է, կա այդ գործոնը, որ ճիշտ ժամանակին ճիշտ վայրում պետք է հայտնվել, ամեն ինչ, ու շատ մարդիկ հնարավոր է մեծ աշխատանք կատարած լինեն և այդպես էլ արդյունքի չհասնեն, բայց միևնույն է, պետք է շարունակել անընդհատ աշխատանք կատարել։ Մենք գիտենք, որ աշխարհում շատ մասնագետներ, շատ գյուտարարներ բազմաթիվ, բազմաթիվ փորձերից հետո կարողացել են հասնել դրական արդյունքի, և մասնագիտության մեր կայացման մեջ պետք է անընդհատ աշխատանք կատարել, այսինքն չի կարելի, այսինքն թևաթափվել մեկ-երկու բացթողումներից կամ խոչընդոտներից, ինքնագնահատականը պետք է փորձել միշտ պահել միջինից բարձր մակարդակում, այն դրա անկումը, եթե լինում է, շատ մեծ խնդիր է կարող առաջացնել։ Ինքնագնահատականը շատ կարևոր է, պետք է պահպանել և համառորեն ամեն օր աշխատանք կատարել։ Եվ սկզբնական փուլում, ըստ ինձ, շատ կարևոր է պլանավորումը։ Սկզբնական փուլում էլ ավելի կարևոր է։ Տեսեք, եթե դուք չեք պլանավորում, չեք ծրագրավորում, ըստ ինձ, ձեր առօրյան, շաբաթական, կարճաժամկետ, երկարաժամկետ կամ միջնաժամկետ ձեր պլանավորումները չեք ունենում, թե որպես անձ ձեր կարիերայի պարագայում, թե որպես բիզնեսի կարիերայում, պետք է այդ պլանավորում ունենալ և հստակ այդ պլանավորումով շարժվել, ոչ թե օրվա հրամայականով աշխատանք կատարել։ Տուժում է դրանից աշխատանքը։ Բնականաբար, որովհետև եթե դուք չեք ունենում հստակ ծրագրեր, և տեսեք, այսօր միայն հաշվապահական ոլորտի մեջ չէ, Անահիտ ջան, շատ ոլորտներում մարդիկ կարծես թե այդ միջակության գործընթացի մեջ են հայտնվել և անընդհատ մրցավազքի մեջ են և օրվա հրամայականով են շարժվում։ Ես ինքս որպես անհատ և որպես մեր ընկերությունը մենք փորձում ենք ունենալ մեր ծրագրերը և չներքաշվել այն մրցավազքի մեջ, որը որ կարող է մեզ բացառապես թողնել միջակության մեջ։ Այսինքն մենք ունենք մեր ծրագրերը, իհարկե դիտարկում ենք ինչ է կատարվում մեր շուրջբոլորը, բայց մեր ծրագրերից չենք փորձում շեղվել։ Դա շատ կարևոր գործոն է, և որպես անհատ նույնպես։ Պարոն Խաչատրյան, դուք որքանով եք կարևորում կազմակերպության ղեկավարը տվյալ մասնագիտությանը լիարժեք տիրապետելը։ Պարտադիր պայման լինում։ Պարտադիր պայման է։ Ես բոլոր ոլորտների մասով դա չեմ կարող ասել, որովհետև եթե չեմ տիրապետում, կարող են այնպիսի ոլորտներ լինեն, բայց այն ոլորտներից, որ ես առնչվում եմ ոչ միայն հաշվապահական, իրավաբանական ծառայությունների մասով, բնականաբար պետք է մասնագիտական կրթություն լինել և այստեղ կառավարման փորձով պետք է դիտարկել, թե տվյալ ընկերության ինչ գործառույթներն ես կառավարում, աշխատակազմն ես կառավարում, մարքեթինգը, վաճառքները և այլն։ Այսինքն ինչ ես կառավարում, բնականաբար այդ կառավարման գործընթացում պրոֆեսիոնալիզմը պետք է և առանց դրա շատ դժվար է լինելու և բիզնեսի կյանքը դանդաղելու է։ Այսինքն դժվար է այդ բիզնեսի դանդաղելու կյանքում, օրինակ ես ինքս որ սկսել եմ, հա, 2009-10 թվականից որ սկսեցի կառավարման գործընթացներ իրականացնելը, այ հենց այդ ժամանակ չունենալով համարժեք փորձը և գիտելիքները, դա դանդաղեցնում էր մեր բիզնեսի աշխատանքը, բայց դրա գոյատևումը փորձեց պահել իմ համառ աշխատասիրությունը։ Բայց եթե ես լինեի պրոֆեսիոնալ, էլ ավելի մենք առաջընթաց կունենայինք բնականաբար։ Դե ամեն ինչ առջևում է։ Այո։ Ասում են, փոքր մարդիկ շատ բան են պահանջում ուրիշներից, իսկ առավել խելամիտներն իրենցից։ Կարող եք արդյոք ենթադրել, որ ինքներդ ձեր առաջ ավելի մեծ խնդիրներ դնելով ու դրանք հաղթահարելով եք այսօր ունեցել այն, ինչ ունեք։ Շատ կարևոր հարց բարձրացրեցիք։ Տեսեք, ըստ ինձ, իմ մարդկային տեսակը այնպես է, որ եթե նույնիսկ ես կոնֆլիկտի մեջ եմ հայտնվում կամ ինչ-որ խնդիրներ են լինում, բացի այն, որ դու դիտարկում ես, թե դիմացինը ինչ սխալներ թույլ տվեց, առաջին հերթին դու դիտարկես, թե դու ինչ սխալներ թույլ տվեցիր, որ հայտնվեցիր այդ իրավիճակում, նույնիսկ եթե քո բացթողումները և սխալները այդ ամբողջ խնդրի շուրջ կազմել էր 10% կամ 1%, դու պետք է կենտրոնանաս քո խնդիրների վրա, որը որ ես նաև քարոզում եմ, այսպես ասած, մեր աշխատակիցներին, որոնք որ ֆիքսվել են մեր խնդիրների վրա և փորձել մենք մեր խնդիրները կարգավորենք։ Դա է նաև, որ նշեցիք, հաջողության գրավականը, ինձ թվում է նաև դա է, որ դու կարողանաս քո խնդիրները անընդհատ շտկես, բարելավես և դիմացինի խնդիրը իր խնդիրն է։ Ինքը կլուծի թե չի լուծի, դա իր խնդիրն է։ Դու քո խնդիրները պետք է կարգավորես։ Այո, մենք հաճախ չենք տեսնում մեր խնդիրները, այստեղից է գալիս ամեն ինչ։ Ես ինքս արդեն շատ վաղուց, տեսեք, ես նաև իմ հարազատներին շատ ժամանակ ասում եմ, պետք է կյանքում սովորել, սովորել ես նկատի չունեմ կարդալ և այլն, ես նկատի ունեմ սովորել անընդհատ իրավիճակներից և ցանկացած իրավիճակից հետևություն անել և առաջընթաց ունենալ։ Ես շնորհակալ եմ Աստծուն, որ այդ ունակությունը իմ մեջ կարծես թե կա, որ ես փորձում եմ ցանկացած իրավիճակում թիրախավորել իմ բացթողումները, հա։ Ինձ որ ասում են՝ «Էս ինչ բան էլ շատ լավ ես կատարել, հաճելի է» եւ այլն, ես ուզում եմ հասկանամ, թե բացի լավ կատարելուց ինչ նաեւ սխալներ եմ կատարել, որտեւ ինձ ավելի շատ հետաքրքրում են իմ բացթողումները, որոնց վրա ես աշխատանքը կատարեմ։ Այս Save Invest ովքեր կարող են դիմել, ում համար հատկապես կարող է ընկերությունը շտապ օգնություն դառնալ։ Կարծես թե մենք բոլորի համար մեր դռները բաց են, բայց կան որոշակի սկզբունքային մոտեցում, որը դրանք պահպանում ենք վերջին տարիներին, դրանք այն գործընկերներն են, այն բիզնես իրականացնողներն, ովքեր որ պետության առջև արդար չեն եւ պատասխանատվություն չունեն եւ փորձում են իրենց բիզնեսը կայացնել հարկերի քիչ վճարման հաշվին, եւ մենք այդպիսի դիմողների հետ կարծես թե աշխատանք չունենք կատարելու, որովհետեւ մեր աշխատանքը եւ բիզնեսի աշխատանքը նաեւ պետության զարգացման համար է, ուստի պետք է ուղղակի հասկանալ, որ պետք է օրենսդրության շրջանակներում հնարավորինս քիչ հարկեր վճարել, այլ ոչ թե դրանք խախտումներով շրջանցել։ Հա, մենք հենց այդ հնարավորությունն ենք տալիս, մեր մասնագիտական պրոֆեսիոնալիզմը հենց դրանում է կայանում, որ օրենսդրության շրջանակներում ինչպես կարելի է քիչ հարկեր վճարել, ճիշտ պլանավորում և ռազմավարություն իրականացնել։ Չեն կարող դիմել այն մարդիկ, ովքեր որ կարծես թե պետության հանդեպ արդար չեն։ Այո, հայրենասիրության դրսևորումներից մեկն էլ թերևս սա է։ Միանշանակ, որովհետև ես շատ ուրախությամբ եմ տեսնում, որ մեծ գործարարներ կարող են Հայաստանում բիզնես ստեղծել և որոշակի բիզնեսներ ստեղծում են Հայաստանում, նույնիսկ շահույթ չունենալով, իրենց նպատակն է, որ ինչ-որ չափով մեր պետությանը հարկեր վճարեն։ Շնորհակալ եմ անկեղծ զրույցի համար։ Կա ինչ-որ բան, ինչի մասին կուզեիք խոսել, որ չհարցրի։ Ես շնորհակալություն ուզում եմ հայտնել Safe Invest-ի այսօրվա անձնակազմին, ինչպես նաև մինչ այս պահը, այդպես 15 տարիների ընթացքում շատ աշխատողներ են աշխատել։ Ես բոլորից էլ անհատապես շնորհակալ եմ, որ իրենք իրենց աշխատանքով, իրենց ամենօրյա նվիրումով նպաստել են ինչպես մեր ընկերության այսօրվա կայունացմանը և նաև մեր պետության համար, հա, որ շատ հանրօգուտ աշխատանք են կատարել, կարելի ասել օգնել են հարկահավաքության հարցում ներկա և նախկին աշխատողներին, և շնորհակալ եմ Աստծուն, որ մեզ հնարավորություն է տալիս ամեն անգամ դժվարությունները կարողանալ հաղթահարել և չընկճվել։ Շնորհակալ եմ, որ հյուր եկաք։ Ես էլ շատ շնորհակալ եմ։ Հաղորդման գործընկեր Արքայաձոր ռեստորան։ Սիրով բոլորին հրավիրում ենք նոր Արքայաձոր ռեստորանային համալիրի փակ սրահ՝ վայելելու ամենօրյա շոու ծրագրերը և համեղ խոհանոց։